Մանկացին սկարծում եմ, Անապրյան հիմնական ասեց, բայց նույնիսկ փորձեմ իրա փաստարկը զարգացնել մի քիչ։ Տեսեք, արդեն առնվազն 2 տարի է նույնիսկ ավել, մեր գործող իշխանությունը շատ հետևողական ներհասարակության գլխի մեջ մտցնում են թեզը, որ Ռուսաստանը պատրաստ է մեզ։ Եվ օրինակ հիմա, եթե վերցնենք սոցիոլոգիական հարցնահարցումները, վերջին հանրային դիտակցության մեջ Ֆրանսիան ավելի լավ Հայաստանի բարեկամա, քան այստեղ Ռուսաստանը։ Օբյեկտիվ հանրային ընկալման արդյունք։ Հիմա ենթադրենք ելնենք այն բանից, կանխավարկածից, որ իսկապես Ֆրանսիան դառնա Ռուսաստանը վատնա։ Դրանով Ֆրանսիան և Ֆրանսիայի միջոցով կոլեկտիվ Եվրոպան Հայաստանը ուղարկում է դիտորդական առաքելությունը, ենթադրաբար նրա համար, որպեսզի այդ դիտորդական առաքելությունը որոշակի պատվար հանդիսանա հնարավոր ադրբեջանական ագրեսիայով։ Դա է չէ իշխանության թեզը, ըստ էության իշխանության։ Հիմա եկեք փորձենք մի հատ հասկանանք այդ թեզը իրականություն իշխանով համապատասխան։ Նախ, այն ինչ որ արդեն պարոնավորը ասաց, և Ռուսաստանը, և Իրանը, արդեն հայտարարել են, որ Ռուսաստանը 3-ը հայտարարել, բայց Իրանը նախորդ անգամ, երբ որ եկել է դիպորտական առաքելությունը 40%, արդեն այն ժամանակ ասաց, որ ինքը դեմ է, որ արտակառավարությունային խաղացողները դարձաշրջանը ներկայացնում են։ Ուստի ակնհայտ է, որ Ռուսաստանի և Իրանի համար սա, այսպես ասած, դժվարամարս գործում է, դա արդեն հետաքրքրական է։ Եթե ընդրեք նույնիսկ իդեալական վերսիան, դա չի բերում իրանց կողմից կոշտ հակազդեցության։ Բայց հիմա պատկերացրեք, որ գարունը բացվում է, ձյունը սարերը մալում է, Ադրբեջանը դրվում է ռազմական գործողությունների։ Ինչ են անել այս դիտորդներ։ Լավագույն դեպքում, լավագույն դեպքում, եկեք գնանք նույնիսկ իրանց ասենք կարողությունների մաքսիմում, լավագույն դեպքում արձանագրել են, լավագույն դեպքում եվրոպական տարբեր կառույցներ, եվրոպական տարբեր երկրներ դրա հիման վրա ընդունել են հասցեական հայտարարություններ, և նույնիսկ եթե մեր երևակայությունը մի քիչ ավելի շատ տնձված ու պրոյեկտ է, կարող է նույնիսկ ինչ-որ պատճառմիջոցներ լինեն Ադրբեջանի նկատմամբ, ենթադրաբար, հա՞։ Բայց եկեք հիմա նայենք, այդ ամեն ինչ Ուկրաինայում կա։ Հա, Ուկրաինայում ավելի կա, եվրոպական երկրները նաև Ուկրաինայի սպառազինություն են մատակարարում։ Հսկայական քանակությամբ պատճառմիջոցներ կա սպառազինությունը մատակարարելու։ Եվ ի՞նչ, Ուկրաինան ոնց որ մարտադաշտ է, նենց էլ մարտադաշտ է, Ռուսաստանը քայլ առ քայլ, միլիմետր առ միլիմետր առաջ է գնում։ Հիմա, եթե մենք տեսնենք, որ Եվրոպական միության արդյունավետությունը այդ է, ասում նույնս եմ ասում, Ուկրաինային նրանք սպառազինություն են մատակարարում, էներգիային առնում, սուբսիդիաներ են տալի, այլն, այսինքն իրանց մաքսիմումն են անում, իրանց մաքսիմումն են անում։ Հիմա ենթադրենք Հայաստանը դառնում հաջորդ Ուկրաինա, մեր վրա Ադրբեջանը հարձակվում է, օգտվում է իր առավելությունից, ռազմադաշտում է, իսկ Եվրոպական միությունը ասենք պատճառմիջոցներ անում, հայտարարություններ անում, նույնիսկ կասա տանկ ամեն զուգարկումի վրա, բայց Ռուսաստանը երբ պատրաստվում է Իրանի հետ պայմաններով, ձեռները քաշում են, ձեռները լվանում են, ասում են, ձեր դաշնակիցը Եվրոպան է, դու Եվրոպան են ձեզ օգնի։ Ինչ ա լինելու։ Ուղիղ են ինչ որ եղել են Ուկրաինայում, այսինքն մենք շարունակել ենք տարածքներ կորցնել։ Հիմա այդ պայմաններում ես ուզում եմ հարցս ուղղեմ, ոչ թե մեր բնակչությանը, որտեղ մեր ժողովրդը չի հասկանում միջապտերը։ Բայց այս իշխանություններին, եթե դու իսկապես մեզ կուլդիտ եք անում, եթե դու ժագլորություն եք անում, ասենք երկու երկիր զինված ուժով, Ռուսաստանը և Իրանը, զինված ուժով որոշակյորեն հակասում են Ադրբեջանին, գուցե ոչինչ չափով, ոնց որ մենք կուզենք, բայց տեսնենք, որ որոշակի հակազդեցությունը որոշակի պատվարը, հիմա դուք դրանց չեզոքացնում եք, ասում եք դուք լավը չեք, դուք մեզ պետ չեք, բավական է թողեք գնացեք, մենքը բերենք այս 100 դիտորդը մեզ կօգնեն, այդպես էլ դրամաբանությունը, ո՞նց են օգնելու, Ուկրաինայից լավ եք դուք, դրանից ավելի մեկ ստանալու։ Լավ է կանգեղս լինել, նախ, բանավեր, երբ որ մենք խոսում ենք, որ ես ինչ հատ կատարվում դիտորդներ եմ եվ այն, շատ պարս պսել, մենք հեսոն ոչ ունեք հակառուս կամ հակաարմության լինելու։ Հա մենք հակայի որևէ ռեսուրս մեր պետությունը չունի։ Հա առողջ, առողջ բանականությունը հուշում է, որ դու առավելագույն դաշնակցային հարաբերություններ պիտի ունես Ռուսաստանի հետ և մաքսիմալ առավելագույն լավ հարաբերություններ արևմտյան ուժային կենտրոնների հետ։ Դու չունես քո վիճակը, քո հալը այն չի, որ դու հակառակվես։ Երբ որ դեցեք ժամանակին պատերազմից հետո 43+3 ձևաչափի գաղափարձակեց և Ռուսաստանից էլ ողջունվում, Թուրքիայից էլ, Իրանն էլ,
Da, formatul guse mes hamar voch lavaguna, ha, bats amen depum da formatul hartsere tarastakhjanum guselu yev khoshor khagatsune Rusastan Turkian, ha, uzumen anelar, esor dertsits khagatsune chunutne. Hima statsves or etku 3 khoshor petutsuneri nuynis et format eli mes pokan Hayastanna, khandum ir chegats halo, ir chegats resursnero. Men yeli gradretsin dertsits uje. Yesra verch es asen inshanelu. Ishanutsuna Եթե նկատենք, վերջին տեսանյունը ընդհանուր 29800 կիլոմետր քառակուսի կիլոմետրի բանաձևն է ասում ինքնիշխանության։ Սա մենք վերածելու ենք Հայաստան, Ռուսաստան հարևոտ 29800 կիլոմետրից պալիգոնի մարտադաշտի։ Վերջում գալու է մի բան, որ մենք ոչ մեկին պետք չի լինելու։ Ոչ արևմուտքի համայնքներով վստահելի գործընկեր, ոչ Ռուսաստանի, ոչ մեկ մեր ճյուղ գլուխ չի դնելու, մենք գնալու ենք մենակ երկու ռեակտնամու առաջ։ Să մենք սրան ենք դնում։ Եթե դուք էլի այդ սխալ նարատիվը, եթե դու եթե խոսում ես ռուսական գործոնի մասին, եւ խոսում ես դրական, որ դա այո, այս պահին ունի զսպով դերակատարում, դա չի նշանակում, որ դու դեմ ես արևմտյան արևմտյան հրամակարգին կամ արևմուտքին, ամենևին, այսօրվա Հայաստանը միակ պետությունը գրագետ աշխատելն է Ռուսաստանի հետ արևմուտքի հետ, բայց անգրագետ, հա, ցուցադրական անգրագետ քալեր վերելու ամեն դա որ դու ոչ մեկին պետք չես նելը ոչ հոստերին ոչ արևմուտքին ոչ իրանին ազատպես որպես հիշեցում երբ որ խոսքը գնում է դիտորդների մասին առաջին հարցը որը ես անձամբ բարձրաձայնեցի ասացի օքեյ շատ լավ գործնական մեխանիզմ ի՞նչ են անել կրվելու է իրանց գործը ի՞նչն է ֆիքսել կներեք 21-րդ դարն է սպուտնիկ կա է սպուտնիկը 10 սանտիմետր ճգրտությամբ ավելի ֆիքսում է, թող հեքիաթ չփակնեմ ես, էլի։ Խնդիրը ինչու՞ն է, եթե ձեզ բան են խոսք տվել, կներեք պայմանական դրսերում դու ես քայլն արա, ես ինչ բանից դու կխուսափես, չի լինի դες, կխափեն։ Կխափեն, որովհետև եթե դու սկսեցի, դու պատկերացնու ես, մենք այսօր նստած քննարկում ենք մի հարց, որի հիմքում կանգնած է հետևյալ թեզը. Հայաստանը կսկսի ներկայացնել կենսական վտանգ Իրանի եւ Ռուսաստանի համար։ Ճիշտ է խոսում։ Դա այն պարագայում, երբ որ Բարոյանիսյան մեկ ամիս առաջ այստեղ հենց այս բազկաթուրին նստած, պատրում ենք մեզ մեջտեղից, խնդրում ենք, աղաչում ենք, ասում ենք՝ «Մի արեք, մի դարձրեք Հայաստանը մարտադաշտ արևելքում»։ Մի ամիս առաջ ինքը խնդիր է բերելու, կեսական, որ մեզ բոլորիս վտանգող խնդիր։ Չէ բերեցի։ Կրկին անգամ, եթե ուզում եք հասկանալ, միջալով, երբ որ Ռուսաստանը իր այդ բանը տվեց, արձագանքը, գիտեք ով արձագանք է, կողմ Բուշակը։ Եվրոպացիները, այո, Միացյալ Նահանգները արձագանքեցին։ Այդ հետաքրքիր այդ գիտես Միացյալ Նահանգները արձագանքեցին, հա՞։ Բա եվրոպացիներն էին։ Այդ ո՞նց է դա ստացվում։ Եվ այս հարցերի պատասխանի հիմ պատասխանների իրական պատասխանների հիմքում է այն թեզը, որ այո, յուրաքանչյուր ոչ մեկ չի ասում մի արեք։ Բայց անելուց առաջ պարտավոր եք թե Ռուսաստանի, թե Իրանի հետ նվազագույնը նստեք, խոսեք, տեղյակ պայք, ասեք, ընկեր, ես վտանգ չեմ ներկայացնում քո համար։ Որ մենք այսօր չնստենք ու մտածենք, բա որ Աստված ոչ անի, բա Իրանը Ադրբեջանի հետ պայմանավորվում է։ Պատկերացնում եք, Ադրբեջանը դեռ ասի տես, ես թույլ չեմ տվել, ես դեմ եմ։ Իսկ իրան բերեցին, այո, մի բան իրար հետ նստենք, մտածենք։ Տենց չի, տենց է քաղաքականությունը։ Այս ձևաչափելով է քաղաքականությունը ձևավորվում։ Իսկ մենք այսօր ցավոք բղավելով ապակակա փայլուն աչքերով գնում ենք դեպի պետական եւ ազգային համապատասխանություն։